Հեռանկարի տաղավարում է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի տնօրեն Թևան Պողոսյանը, շնորհակալություն Թևան։ Թևան, կարող է պատահել, որ կորոնավիրուսը շեղի այլ կարևոր եւ ավելի հիմնական թեմաներից, որովհետեւ այս կորոնավիրուսը կգնա, չէ, ասենք մի ամսից կամ երկու ամսից կվերանա, իսկ ասենք Ղարաբաղի հարցը տարիներով, տասնամյակներով կշարունակվի։ Ուստի շեղում է ժամանակահատվածի առաջնահերթությունների խնդիրն է ուղղակի կարգավորում այս տեսակի իրավիճակները։ Խնդիրը կորոնավիրուս միայն չասենք, այլ եթե լիներ այլ տեսակի հիվանդություն, որը ունենալու էր ազդեցություն մեր անվտանգության վրա, ինքը շեղելու էր։ Տնտեսական ճգնաժամ շեղելու էր, որևէ մի քաղաքական միջոցառում, որը ազդում է ընդհանուր հայկական իրավիճակը, հանրակրվեն, ինքը բնականաբար իր ազդեցությունները ունենալու էր որևէ խնդրից, հա, մոռանանք այսօրվա դրության լավ ավատա, ճիշտ է, լեգալ է, սխալ է, մեկը կողմա, մեկը դեմա եւ այլն այդ խնդիրներից։ Ըստ է հարցը այն է, որ արդյոք երկիրդ եւ ազգդ պատրաստա դիմադրողականություն ունենալու, գիտակցելով, որ կան երկարատև հարցեր։ Ես ինչպես մեկ անգամ չեմ ասել, որ իմ պատկերացմամբ Արցախյան հիմնահարցը կամ Ղարաբաղյան հիմնահարցը ինքը սերունդների խնդիր է եւ գիտեմ 100 տարից ավել է կա, միգուցե կարող է լինի, դրա հետ միասին մենք պատրաստ լինենք այս տեսակի երևույթներին դիմադրողական դիմանալու եւ հակառակը ամեն անգամ որևէ մի իրավիճակից դասեր քաղենք, որ ավելի կայացած, ավելի ամուր երկիր դառնալով կարողանանք մեր երկարատև ազգային երազանքների եւ շահերի հետևից գնանք։ Արցախում ընտրություններ են ամսի 31-ին, ինչպես է ընդհանուր քարոշչությունը ձեր դիտարկումները։ Մենք ինչ որ պաշտոնապես հաղորդվում է կամ ինչ որ տեխնատուները հաղորդում են, մենք հաղորդում ենք, բայց ձեր տպավորությունները։ Այնք առաջի բացումը հասկանալի էր, հա, որ ամեն մեկ ինչ որ չափով պետք է իր մեխանիզմը, իր մոտեցումները ձևավորած լիներ եւ գնար, եւ ցավոք սրտի այն ինչի մասին մենք շատ ժամանակ նախազգուշացնում ենք, որ լավ կլինի քննարկեն թե ծրագրերը, թիմերի մասին ներկայացնեմ, որտեղ պետք է գիտակցել, որ այս անգամ նախընտրական պայքարը միտված է երկու երևույթների ընտրության, հա, մեկը գործադիր իշխանության, մյուսը օրենսդիր իշխանության, նույն օրը նույն քվեա տուփից դեմը գտնվելուց ցանկացած արցախցի իր երկու իշխանական ճյուղերն էր ընտրություն կատարում, եւ դրա մասին այդ ներփությունների մասին պետք էր ներկայացնել եւ գնալ, բայց մի քանի օր հետո տեսանք այն հին հայկական կամ միգուցե միջազգային, բայց կոմպրոմանտների խնդիր տեղի ունեցավ։ Տեսնում ենք, որ շատ ժամանակ ծրագրերից մեկ էլ շեղում է անցնում անհատների քննարկման մասին։ Ու ամենա հետաքրքիրը նա է, որ ոնց որ թե ավելի շատ մեզ Հայաստանում դա հետաքրքրի, որտեղ Արցախում բոլորը բոլորին ճանաչում են։ Այնտեղ անհատապես քննարկել որևէ մի անձի, թե ով է, ինչ է, ինչով է անցել, երևի անիմաստ է, որտեղ իրեր լավ։ Իսկ ով է դու հեղափոխությունից առաջ։ Այո, բոլորը մեծ մասամբ իրար ճանաչում են, իրար գիտեն, եւ խնդիրը այն կլիներ, որ ամ մեկը փորձեր հենց այդ դաշտից դուրս գալ, նորովի գնա։ Մի քանի ասենց ասած ժամանակ հետո եւ հատկապես կորոնավիրուսի ազդեցության ներքո, երբ որ սկսեցին քոչեր հնչել, որ այլևս պետք չի փակ սենյակներում հանդիպումներ անել, նույնիսկ սկսեցին առաջարկներ, որ եկեք տեղափոխեք բաց տարածքներ, հա, ես ինքս առիթ ունեցա նույնիսկ հիշացնելու ելքի մի ժամանակ առաջային մեթոդոլոգիաներից մեկը, երբ որ բացախոսը վերցնելով, այո, հայատներով գնում էին, ասում էին՝ դուք պատոհաններից ոչինչ լսեք, գլխավորը դուք մեր մոտեցումները իմանաք, այնտեղ էլ ծրագրերին մասին խոսեին, մարդիկ թող տներում լինեին, որ պրոբլեմ չլիներ։ Հիմա հասկանում ենք, որ նույնիսկ այս մեխանիզմը կարող է օգտագործել, բայց ավելի լայն միգուցե կարող են շեշտադրումը դնել հենց համացանցային մեխանիզմներով, այդ լայֆերով մտնեին, հարցերին պատասխան, արդեն տեսել ենք, որ մի քանի տեխնացուներ անցել են այդ խնդիրներին, եւ դրա հետ միասին կարելի է ինչ որ չափով անվտանգության բոլոր խնդիրները պահպանելով, հա, այդ ախտահանման հետ կապված խնդիրներով միգուցե դեբատներ կազմակերպել, հա, հերոստատեսային դեբատներ կազմակերպել, բայց ճշտը դնելու որակական քննի վրա, որտեղ նույն լրագրողները պետք է թույլ չտան, որ անձնական դաշտերի մեջ անցնեն։ Այսինքն
ներկայացրեք ձեր ծրագրերը, ձեր թիմերը, ձեր մոտեցումները։ Ի վերջո լավ, նույն դեմքը, որ փորձում է ընտրվել նախագահ, նաև դրանցից կա, որոնք ունեն կուսակցություններ, եւ իրենց կուսակցությունները պայքարում են ազգային ժողովի։ Ովքեր են այդ ցուցակից լինելու։ Միայն sense պարզապես վերցնենք առաջինից երկրորդ համարները, թե կարող են մի քանիսը դառնալ գործադրի մասնիկ։ Ինչ մոտեցումներ են վերելու, օրենսդրական ինչ փոփոխություններ են անելու, այս մի ինչ որ չափով երևի ակտիվ կարոզաշավի այս խնդրից գալով պասիվայինի, լավ առիթ կլինի, որ նաև ընտրողները փորձեն իրենց հարցերով եւ լրագրողները իրենց հարցերով տանեն ավելի շատ դեպի ծրագրային քննարկումներ։ Ժամանակ առ ժամանակ ես տեսնում եմ համացանցում բողոքներ են լինում վարչական լծակներ օգտագործելու համար, օգտագործում են թե չէ եւ ում ձեռքն են այդ վարչական լծակները։ Հիմնական երկու թեկնածուները, եթե համարենք Մասիս Սմայլյանին եւ Արայիկ Հարությունյանին, նրանց ձեռքն է, թե ու էլի մարդիկ կան, ում ձեռքը կան վարչական լծակներ։ Վարչական լծակները բնականաբար շատ ժամանակ էլ մա իշխանության մոտ, հա, իրենք են բանաված, քանի որ նաեւ Պակո Սահակյանը գնացող նախագահ է, արդեն նա հասկանալի է, որ մանջան, ինձ թվում է նաեւ իր համար պատվի հարցը լինելու, որ ինքը փորձի այնպես անել, որ այս ընտրությունները պատմության մեջ գնահատվեն ինչպես ֆանտաստիկ ժողովրդավար առանց որևէ միջամտությունների խնդիրների։ Ես ցտում եմ այդ իմաստով շանսերը բոլորի մոտ հավասար են, որ չօգտագործեն, շանսերը բոլորի մոտ հավասար են, որ փորձեն օգտագործել։ Բոլորն են տեխնացուներից ունեն բարեկամից սկսած դուրս եկած մոտիկ ընկեր, որը կարող է որևէ միտեղ որևէ մի գյուղապետ լինի, չգիտեմ, որևէ միտեղ վարչության պետ լինի, որը ներազդեցություն կարող ունենալ։ Նաման մասում, եթե նայենք ինչ որ չափով շանսերը օգտագործելու նույն ձևի կամ բոլորի մոտ, եւ դրա հետ միասին լավ կլինի, որ բոլորը գիտակցեն, որ իրենք ամեն մեկը անում են կամ գնում են մի ընտրությունների, եւ պետք է նպաստեն այս հերթական քայլի զարգացմանը, քանի որ ապրիլի 1-ին բոլորը պետք է գիտակցեն, որ Արցախի պետականությունը մեկ քայլով առաջ գնաց, ամրապնդվեց, զարգացավ, եւ բացի դրանից նաեւ կա կյանք ապրիլի 1-ին։ Չմոռանաք, որ 5 տարի հետո էլ ապրիլի 1-ը գալու էլի կյանքա լինելու։ 10 տարի հետո էլ է գալու, 20 տարի հետո էլ է գալու։ Մնալու ենք այդ տարածքում եւ բոլորը իման գինեն, չէ՞ իրար, եւ պետք է ամեն ինչ այնպես անել, որ ամսի 1-ին կարողանան շատ ավելի հանգիստ ընդունեն եղած արդյունքները։ Իրար բարևելու տեղ մնա։ Ոչ միայն բարևելու, այլ իսկով ասել, որ ապագայում չեն աշխատելու։ Հիմա նայեք, տեսեք, եթե դենս նայենք նույն Արցախի պատմության իմաստով եւ Մասիս Նալյանը եւ Վիտալի Բալասանյանը տարբեր տարիներին, ընտրական տարիներին եղել են, այդպես ասենք, հակառակորդներ Բակո Սահակյանի հետ ոչ տեխնատներ։ Անդիմադիր տեխնատներ։ Բայց դրա հետ միասին դժվար ճանապարներով կամ ինչ-որ ճանապարհ մասնելով եկավ մի օր, երբ որ երկուսի կարողությունն էլ օգտագործվեց հանուն պետական զարգացմանը, ամրությանը, ինչպես արտաքին քաղաքական, այնպես էլ անվտանգության խնդիրների մեջ։ Իսկ ով ասել, որ վաղը դրա կարիքը չի լինելու։ Չէ՞ որ մենք հասկանում ենք, որ Արցախը այնուամենայնիվ ունի սահմանափակ նաև մարդկային ռեսուրսը, եւ բոլոր մարդկանց այնտեղ անվտանգությունը հավասարաչափ ձևա, այդպես ասած, ձեր կպնում եւ ներազդում, եւ ամեն մեկը նույն ձեւի մասնակցություն ունենալու, եւ այդ դիտակցությամբ պետք է կարողանան ամեն ինչ անել, որ նույնիսկ եթե այսօր հակառակորդենք, նույնիսկ եթե այսօր մենք միգուցե կոշտ քաղաքական պայքարի մեջ են գեղել, բայց անձնական դաշտի այն կարմիր գծերը չեն կանցնելու, որովհետև վաղը մյուսօրը կարողա մենք պետք կլինենք իրար կողք կանգնենք եւ միասին մեր պետականությունը պահպանենք եւ պետականաշինությամբ գնանք առաջ, ի վերջո այդ մեր ապագա սերունդների համար ենք անելու։ Արդյոք շատ չեն տեխնատները, 14 հոգի նախագահի տեխնազներ։ Հասկանում եմ, որ մի տեսակ Արցախի համար սա յուրա հատուկ շատ, Հայաստանի համար էլ շատ։ Դե Հայաստանում ոնց է, թե միշտ էլ այդպես 10 կողմերը եկել են, այսօր 14 ներ կամ 12 բանջար են, Արցախի համար էլ մի տեսակ շատ անսովոր, բայց դեռ պետք է գիտակցենք, երբ է ժողովրդավարության այն հնարավորությունը, որտեղ իսկապես մենք ունեցանք նոր իրավիճակ այս տրանսֆորմացիան ժամանակահատվածում սահմանական փոփոխություններից հետո, երբ որ գործող նախագահն ասաց, որ ինքը այնուամենայնիվ չի մասնակցելու, եւ դա դաշտ նաեւ բացեց, որտեղ շատերը փորձեցին սենց սեփական ուժերը փորձարկեն, եւ առաջի այս ժամանակահատվածում միգուցե չփորձեցին կոալիցիաներ ձևավորեն։ Դա նաեւ կարող է նաեւ ազդել է նաեւ Հայաստանի այն մշակույթը, երբ որ նախկինում մեր մոտ փորձում էին կոալիցիաներ ձևավորել պարլամենտական ընտրությունը, այնպես էլ դրական արդյունքներ չի տվել, հա, դա էլ է մեր քաղաքական մշակույթից, եւ այս անհատականության խնդիրը կլինի։ Եթե կստացվի այնպես, որ
Այնուամենայնիվ պարլամենտը ամսի 31-ի ընտրություններով կձևավորվի բոլոր պարագաներում, պարլամենտը եթե ձևավորվեց, նույնիսկ այդտեղ պատկերացնում եմ, որ կարող են տարբեր արդեն կարիքներ նստել բանակցությունների սեղանին, կոալիցիաներ ձևավորել, ընդդիմադիր և նաև ովքեր որ մեծամասնություն կունենան իշխանական, որը իր միգուցե ազդեցությունը կունենա նաև ապագայում գիտակցելու նախագահի թեկնածուին, որտեղ ինքը պետք է այդ ազգային ժողովի հետ կարողանա աշխատի։ Այստեղ շատ է քննարկվում Հայաստանում, թե ով է Հայաստանի իշխանությունների թեկնածու։ Սկզբնական շրջանում թվում էր, թե Արայիկ Հարությունյանն է, հիմա թվում է, թե Մասիս Սմայլյանն է։ Այդպիսի հստակություն կա, թե եթե նրանց ես հարցնում մեր իշխանավորներին, ասում են, չէ, մենք ուզում ենք միայն արդարադնդրություններ լինեն։ Վստահ եմ, որ երևի ազնիվ ուզում են, բայց դրա հետ միասին պետք է հասկանան, որ այդ ազնիվ ուզելը պետք է իսկապես տրանսֆորմացվի, որ դիմացինի մոտ վստահություն առաջանա։ Այստեղ է գալու այս խնդիրը, թե ինչպիսի բառապաշարով եմ ես ներկայացնելու այդ իմազիվ ազնիվ ցանկությունը։ Եվ եթե ես այնպես եմ օգտագործելու, որ ովորել, որ ընտրվի հետ աշխատելու եմ, թերապես ես հարցը չբարձրանա, թե արդյոք սրա հետ կաշխատենք, թե չենք աշխատի, արդյոք մենք սենց խնդիր ունենանք, բնականաբար որևէ մեկի մոտ կասկածել չէր առաջանալու։ Այստեղ երևի խնդիր կա, որ մենք մեր պարապաշարին հետևենք և հասկանանք, թե ինչպիսի վարկագիծով ենք այստեղ։ Եվ որ մեր հայկական մամուլը բացում ես և սկսում ես տեսնել, որ դու քննարկում ես անձնական դաշտի վրա, կամ թեմա ես տանում ով ա լավը, ով ա վատը, այլ ոչ թե փորձում ես օգնել, որ լրատվական դաշտում արցախցիների համար ապագա հաջորդ 5 տարիներին եղած ծրագրերը քննարկվեն, թիմերի մասին քննարկվեն, ինչ փոփոխություններ կամ ինչ բարեփոխումներ կարող են գնալ։ Բնականաբար այս հարցերը պետք է գային, բայց վստահ եմ, որ այս ամենից մի կողմ զատ մենք պետք է այդ գիտակցությունը ունենանք, իվերջո արցախցին է ընտրելու իր իշխանությունը, և ինքը շատ լավ ունի, կօգնեմ ես արցախցուն գիտակցված որոշում կայացնելու, ուրեմն շատ լավ է, եթե ոչ, ապա ինչ-որ չափով միգուցե կարող խանգարում ենք այս դաշտի մեջ, իսկ Հայաստանի իշխանությունը պետք է ընդունեն ցանկացածին, որ կընտրի Արցախի իշխանությունը, և դա է լինելու, որտեղ դրանից հետո մենք պետք է հասկանանք, չէ՞, որ մեր անվտանգության խնդիրը միասնականն է և ամենակարևորն է։ Վարչապետ Փաշինյանը նույն Մյունխենում ասաց, անվտանգությունը որևէ մեկը չի պատրաստում ինչ-որ զիջումների գնալ, այդ անվտանգությունը բաղկացած է լինելու Արցախի ապրող բնակչության կոմից ընտրված իշխանությունների և Հայաստանի բնակչության կոմից ընտրված իշխանությունների ջերմ համագործակցությամբ, ջերմ միասնական ազգին միտված, ապագային միտված, այդ ոնց ասացինք, այդ հարցը կարող 100 տարի էլ, 200 տարի էլ գնա, այդ դրա միասին ապահովմանը, որ կարողանանք միասնական մեր երազանքին հասնելու։ Այնպես որ ընտրությունը ստեղ պետք է խնդիրը ոչ թե դնել դրա վրա, որ ներազ դեմ իմ ուզած թեկնածուն գնա եւ այլն, այ այն արժեքային համակարգը ձևավորենք, որտեղ որևէ պարագայում այդ խնդիրները չլինի, որտեղ շատ լավ մենք էլ ունենք, նաեւ Արցախում էլ աղել են փորձ, երբ որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները եթե չեն կարողացել լեզու գտնել, ունեցել են կորուստներ, այդ դասերը բոլորը հիշում են, եւ դրա այդ մասին մենք բոլորս պետք է գիտակցենք, որ չի կարելի այսօրվա դրությամբ այդ իրավիճակը այլևս ձևավորել, այ հակառակը մենք պետք է այնպես անենք, որ միայն ամենօր հաջորդ օրը ունենանք առաջընթաց, այ ոչ թե որևէ կորուստ։ Թե ում են սիրում Հայաստանի իշխանությունները, այդքան էլ պարզ չի, պարզ է, թե ում չեն սիրում, նրանք չեն սիրում Վիտալի Բալասանյանին, եւ այդ չսիրելը, այսպես ասած, փոխադարձ է։ Ընդհանրապես դաշտային հրամանատարների մասնակցությունը քաղաքական պրոցեսներին և ղեկավար, ուրեմն, հավակնությունները։ Գիտեք, դա էլ նաև բնական է, որ մարդիկ ինչ-որ անցնում են ուղիներ, հետո փորձում են ուտել ուղիներն է։ Դաշտային հրամանատար ասածը դա իր կյանքի ինչ-որ փորձի մի ժամանակահատվածն է, որը ոչ ընդհանրապես կարող է վաղնել պետք է։ Իսկ ով ասել, որ այդ փորձը պետք է փորձանեք։ Ապրիլյան պատերազմի ժամանակ պետք է եղավ։ Դրա համար մենք բոլոր իմաստով պետք է գիտակցենք, որ մեր անվտանգությունը բաղկացած է 3 միլիոն պլուս 150 հազար բնակչության ամեն մեկից։ Եվ այդ ամեն մեկի մեջ կապ չունի ինքը Բոյովա, Կարճա, Չագերտներում Սևասպիտակա, չգիտեմ ինչ-որ մի այլ ձևով յուրայինա, թե իմնա, տեսակի գաղափարով մենք պետք է կարողանանք ունակլնենք, գտնենք այն միասնականության դաշտը, որ բոլորիս պատահելու այն։ Վստահ եմ, որ դա լինելու է, նույնիսկ այսօրվա դրությամբ շատերի մոտեցումները, եթե նայենք այս արտակարգ իրավիճակին, որտեղ ոնց ո՞տե մարոտորի հայտարարված լինի շատ հարցերում, կամ զսպվածության խնդիրա եկել Հայաստանում, մեր ամբողջ սոցիալական կայքերին նույնիսկ բաներ, որ
եթե նախկինում զգում էր, որ կարող են ինչ-որ ձևով կոշտով ման անեին, փորձում են խորհրդի իմաստով եւ ավելի մեղմ բառապաշար օգտագործելով, նույն ձևի իշխանությունների ազդեցությունները, եթե նայես, նույնիսկ էմոցիոնալ դաշտի դեմքի, հա, այդ արտահայտության էմոցիոնալ զգացմունքները միմիկ անել է փոխվել դեպի բոլորիս ցավնա եւ բոլորս պետք է անցնենք։ Ես հուսով եմ, որ սա դաս կլինի, որ ապագայում այլևս չկա սիրում եմ, չեմ սիրում։ Այդ խնդրի մեջ չի հարցը։ Այս մի հարցում որովե մեկը այդ տրոպեն չի ասում, ընտանիք ենք ձևավորում, հա, որ սիրել չսիրելու հարցի առավելան։ Գտեք ճանապարհ իրար հետ աշխատելու եւ ամեն մեկ իր լավագույն փորձառությունը այնտեղ օգտագործելու, որտեղ հաջորդ օրը շահելու ենք։ Նայեք, եթե ապրիլի 1-ի մենք մի մեկ քայլ ավելի շահած չդուրս գանք, եկեք չմեղադրենք որևէ մեկին։ Սկսած կորոնավիրուսից դուրս եկած, չգիտեմ, այս կամ այն, միայն մեղավորը մենք ենք լինելու։ Եվ այս նույն խնդրի մեջ պետք է լինի վարքագծային մեր փոփոխությունը, նույն ձևի այս կորոնավիրուսի տարածման մասով, հա։ Եթե նայենք, պետք չի ստե որևէ մեկին ուրիշին գտնել մեղավորը։ Մեղավորը ամեն իր տեղում հենց իր վարկագծի ճիշտ չպապանելու համար բացվել է, հիմա սրան պետքա կարողանանք հաղթանալ։ Եվ այստեղ պետքա դառնա մեր հոգատարությունը, երբ որ ես որևէ մի գործողություն եմ, իմ հոգատարությունս ոչ միայն միայն իմ համար է, երբ որ մարդիկ, ասենք, նույն այդ դիմակները հակած ձեռնոցներով մտնում են խանութ, ոչ թե կողքին ասի, չկան վախկոտ մարդ կա, այ հասկանում որ իր համար է դա արել։ Միգուցե վախենում է, բայց քո համարա, որ դու հանկարծ նույն ձևի բան չես, այս հոգատարության խնդիրը պետքա փոխանցվի եւ ցանկացած մտքին ոչ թե անդրադառնանք միանգամից անտագոնիստիկ ձևով, հա, ճշնամական ինչ-որ բան։ Այ փորձենք ասենք, լավ, լսենք, միգուցե մեջը կա մի հատիկ, եւ եթե նույնիսկ իմ ասած միտքս լավ չի ընկալվել, փորձեմ այլ լեզվով, այլ բարերով ասեմ, որ մենք իրար իրականում հասկանանք եւ միասնական քաղաքականություն որոշենք։ Որևէ նշուլ տեսնում եք, որ ամարտի 31-ի ընտրությունները Արցախում կարող են հետազոտվել։ Իրեք ինչ, չեմ ուզում ալևս որևէ մի բանով ասենք, խոճապային ընտրությունները, խոճապային խնդիր չի։ Իրականում չէի ցանկանա, որ այդ տեսակ իրաջա, ամեն ինչ պետք է անել, որ չլինի, որովհետև ինքը իր իմաստով նաև ներազդեցություն կարող է ունենա շատ ու շատ այլ հարցերի համար։ Իսկ հիմա դրա տեղակ պետք է ստեղծագործական մոտեցում գտնել, կարոզարշավը տանել այդ ցանցային մեխանիզմներով, ինքնուրույնը այդ, ոնց ասում եմ, հա, ոչ թե բաց տարածքներից, այլ փողոցներով, այդ նույն բարձախոսներով խոսալու, եթե ինչ-որ մի բան կա հանրությանը փոխանցելու, այլ մեխանիզմներ գտնել, բայց այնուամենայնիվ ամեն ինչ անել, որ մարտի 31-ին ընտրությունները կայանա, եւ հատկապես այդ օրն է շատ կարեւոր լինելու բոլոր անվտանգության եւ հիգիենայի կանոնների պահպանման մեխանիզմները ապահովել այն մակարդակի վրա, որ որևէ մի պրոբլեմ չունենանք եւ դրա հետ միասին կարողանանք ունենալ արդյունք, որին բոլորը կվստահեն եւ հաջորդ օրը աստվածտա, որ բոլոր տեխնացուները կարողանան իրար շնորհավորեն, եթե ոչ միայն հաղթանակով, այլ մասնակցությամբ եւ դրանով նպաստելու ժողովրդական զարգացմանը։ Վերջին հարցը ամենակարևորը, մասնագետները, այդ թվում նաեւ անվտանգության խորհրդի քարտուղարը, ասում են, գտնում են, որ նավթի գների եւ հակառակորդի վարքագծի մեջ կա ուղիղ կորելացիա, համաձայն եք թե չէ։ Այո, բացասական իմաստով, այս նավթի գները իջնում են Ադրբեջանում, գալիս են, դա բնական process է, գալիս են մի գործընթացներ, սոցիալական ճգնաժամ, բյուջեի չկատարում եւ այլն, եւ դրանից հետո Ադրբեջանը, որ պահպանի, Ադրբեջանը այսօրվա իշխանությունները, եկեք դա էլ ասենք, հա, որ Ալիևի վարկագծով իշխանության համար, որը հիմնված չի ժողովրդավարության վրա եւ հիմնված այդ դիկտատուրայի ու գաղափարների վրա, պահպանելու իրավիճակի մեջ կա մի քանի գործիքակազ։ Ինչ պետք է ասենք, դուր գա հայտարարություն ասի, ժողովուրդ ջան, եկեք դիմանանք, կլսեն իրան, թե ոչ։ Չգիտեմ, եկեք ձեզ իշխոր նպաստներ տամ, եթե ունեի այդ ֆոնդերը կամ չունի, բայց դրա հետ միասին այդ նույն գործիքակազմի մեջ կա նախաձեռնի որևէ սրացումներ եւ գործողություններ եւ դրանով իր իշխանությունը պահպանի։ Եվ դրա համար միանգամից եթե նայենք, արդեն մեկ անգամ չի եղել, որ այդ գործիքակազմը օգտագործվել է, երբ որ նավթի գները իջել է Ադրբեջանի իշխանությունների այդ գործիքակազմի մեջ, նույնիսկ առաջիններից մեկը, որովհետև գիտեմ, որ հայտարարությունն աշխատելու ժողովրդական որևէ մեխանիզմներով չի լինելու, հա, այդ բաները։ Բարեփոխումներ տնտեսական չի կարա անի։ Չի գնալու, դա մնում է այն գործիքակազմը, որին իրանք միանգամից դիմում են, սկսում են սրացումներ, դիվերսիաների, չգիտեմ, հաճախականությունն է ավելանում, դիպուկահարների գործողություններն են ավելանում, հա, եւ մենք պետք է գիտակցենք, որ
այս վտանգի ժամանակ, մեր անվտանգության դիմադրողականության մեջ, պետք է այս սցենարները ունենանք, հատկապես որ գների ինչ որ մի անկման աստիճանի եւ ժամանակահատվածի, հա, եթե մի օրով իջնի բարձանա, հələ դա այդ բան չէ, բայց եթե ժամանակահատվածում երկար է գնում եւ իրենք իրենց ռեզերվների հաշվին նախկինում կուտակված այլևս հասնում են մի հատ գծի, այդ գործիքի օգտագործումը հավանականությունը բարձանում է։ Մենք պետք է մեր զգոնությունն ու ամեն ինչը կարողանանք բարձրացնել։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր մարդկային զարգացման միջազգային կենտրոնի տնօրեն Թևան Պողոսյանը։